Միայն Ռոբերտ Քոչարյանն էլ կարծում է, որ Հայաստանը ստեղծված իրավիճակից ամենալավը ինքը կարող է հանել, իր վերջի ասուլիսում ասել էր, որ ամենալավը ես կարող եմ ղեկավարել այս երկիրը։ Սա առաջին հարցը, և երկրորդը, տարբեր փորձագետներ նշում են, որ ներկուսակցական քարոզարշավի շրջանակներում ՔԲ-ն իրապես քարոզարշավ է իրականացնում, դեռևս նախընտրական քարոզարշավը չի սկսված, ասում են, գնում են մարզեր, փորձում են ընկած վարկանիշը բարձրացնել։ Ռոբերտ Քոչարյանը թող նախ կարողանա Հայաստան խմբակցությունը ղեկավարի, նա չի կարողանում ղեկավարել և ակնհայտ է, որ Հայաստան խմբակցությունը չի ղեկավարվում իր կողմից, այնտեղ Դաշնակցությունը վերցրել է իշխանությունը և մնացածը ուղղակի սատելիտ են, և Ռոբերտ Քոչարյանը ղեկավարելու մասին թող չխոսի, որովհետև ես հասկանում եմ, հիմա շատ մարդիկ մոռացել են Ռոբերտ Քոչարյանը իր ղեկավարման տարիներին ինչեր է արել, բայց ասենք ով ով Քոչարյանը թող ղեկավարման մասին չխոսի, Քոչարյանը այլ բան ունի անհանգստանալու, հաջորդ պառլամենտական ընտրություններին ինքը հատելու է շեմը Դաշնակցության հետ և հայտնվելու է պառլամենտում, թե իր ամբողջ ընդդիմադիր ռեսուրսը, որը որ հայկական դաշտում կա, այլ կուսակցություններ են վերցնելու։ Իմ տվյալներով, իմ ինֆորմացիայով, միանշանակ այդ խնդիրը ինքը ունի և այն ռեսուրսը, որը որ այն ընդդիմադիր Հայաստանի Հանրապետությունում կան ինչ-որ մարդիկ, որոնք ընտրում են իշխանություն, և կան մարդիկ, որոնք ընտրում են ընդդիմություն, հա։ 2021 թվականին 21%-ը, եթե չեմ սխալվում, ընտրեց Ռոբերտ Քոչարյանին և Հայաստան դաշինքը, այսօր ակնհայտ է, որ հաջորդ գալիք ընտրություններին այդ 21%-ի առյուծի բաժինը այլևս Քոչարյանին ձայն չի տալու և իր ձայնը տալու է այլ ընդդիմադիր կուսակցությանը, և սրա մասին Ռոբերտ Քոչարյանը շատ լավ գիտի, դրա համար ասուլիս է տալիս և իրեն առաջարկում է որպես վարչապետի թեկնածու։ Չեմ բացառում, որ իր անձի շուրջ, երբ որ խոսում է անձը, նայենք ռեյտինգը և այլը, և այլը, ինքը կարող է և տենց հավակնություններ ունենա, բայց ինքը պառլամենտ անցնելու խնդիր ունի, հələ թող մի հատ դրանով զբաղվի, նոր ուշադրություն։ Իսկ երկրորդ հարցի վերաբերյալ։ Տեսեք, ես այնուամենայնիվ ինչ-որ քաղաքական գիտելիքներ ունեմ, չէ, ինֆորմացիա ունեմ, ես վստահ եմ, որ երկու-երեք ընդդիմադիր ուժ կարող են հատել անցողիկ շեմը, որոնցից երկուսը ակնհայտ կամ չեն հատելու, կամ դժվարությամբ են հատելու։ Այսինքն լինելու է մի հատ մեծ որևիցե ուժ, դա արդեն ընտրարշավը ցույց կտա։ Կարծում եմ, որ կամ այս նոր ստեղծված մեր ձևով տարբերակն է, կամ Ծառուկյանի տարբերակն է, իրանք երկուսով են մրցելու առաջին ընդդիմադիր ուժ լինելու համար։ Քոչարյանը, թե այդ, որտեվ իրանք երկուսն էլ ձայն են տանելու և ձայն են տարել Հայաստան դաշինքի այդ, այսպես ասած, ընտրազանգվածից, իրանք են իրար հետ մրցելու, թե ով առաջի տեղը կգրավի, իսկ այ Հայաստան դաշինքը իր Ռոբերտ Քոչարյանով պետք է մրցի բանաս։ Ասում են, որ դուք եք սոցհարցումներ Իսկ ձեզ թվում է, ես ով հարց տվ, ինչ ով էր, ինչ հարց էր։ Երկրորդ հարցի հետ կապված, պարոն Սիմոնյան, ներկուսակցական քարոզարշավի։ Հիմա որ կարող եք, հիմա կարող եք լռել, շնորհակալություն։